Բարև ձեզ, Ազատություն TV-ի ուղիղ եթերում ընտրություններ 2013 հաղորդաշարն է, այսօր մեր հյուրն է նախագահի տեկնածու Արման Մելիքյանը, բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Մեր ունկնդիրների և հեռուստադիտողների համար, ովքեր գուցե ծանոթ չեն այնքան էլ ձեր կենսագրությանը, մի փոքր կենսագրական տեղեկատու առաջարկենք։ 1991-93 թվականներին աշխատել եք Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդում որպես արտաքին հարաբերությունների հանձնաժողով որպես գլխավոր փորձագետ, հետո 93-ից 99 թվականներին ղեկավարել է Ղազախստանում և Ռուսաստանում Հայաստանի դիվանագիտական առաքելությունը, հետո եղել եք Հայաստանի Հանրապետության ԼՂ մշտական ներկայացուցիչը, 2004 թվականին նշանակվել եք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախարար, այնուհետև ստանձնել եք ԼՂ նախագահի արտաքին քաղաքականության հարցերով խորհրդականի պաշտոնը։ Ճիշտ եմ։ Այո, այո։ Նաև մեր կողմից ավելացնեմ, որ պարոն Մելիքյանը մասնակցել է նաև մեր ռադիոկայանի հատուկ նախագծերից մեկին, Կովկասյան խաչմերուկ, իբրև վերլուծաբան, և նա փաստորեն ներկայացրել է Հայաստանի տեսակետը, և նաև իբրև անկախ փորձագետ իր տեսակետներն է ներկայացրել այ Կովկասյան խնդիրների շուրջ։ Պարոն Մելիքյան, դուք երկու անգամ մասնակցում եք ընտրություններին, նախագահական 2008 թվականին և հիմա էլ մասնակցում եք իբրև նախագահի տեկնածու, անցած անգամ 1%-ից էլ ավելի քիչ եք ստացել, և այս անգամ որոշ հարցումներ ցույց են տալիս, որ նույնիսկ 0%-ի սահմաններում եք։ Ինչն է ձեզ ստիպում շարունակել քարոզարշավը, և հայտնի է, որ այլ երկրներում, ասենք, մարդիկ շատ ցածր տոկոսներ ունենալու դեպքում պարզապես ընդհատում են քարոզարշավը և ինքնաբացարկ են հայտարարում, որն է ձեր գլխավոր շարժառիթը մնալու համար։ Գլխավոր շարժառիթը և առաջադրվելու և մնալու համար այն է, որ Հայաստանում ստեղծված իրավիճակն է պետք փոխել, և փոխել այնպես, որ որևէ պաշտոնապես կամ կիսապաշտոնապես հրապարակված թիվ կասկածի առիթներ չտա։ Ես կասկածի իսկապես լուրջ առիթներ ունեմ, և գտնում եմ, որ և նախորդ ընտրությունները կեղծվել էին և կեղծվելու են նաև առաջիկա ընտրությունները, եթե մենք համատեղ ճանկեր չգործադրենք, որպեսզի այդ ավանդույթ դարձած ընտրակեղծ արարությունը կանխվի։ Ձեր մեջ բերած թվերը այդ առումով ինձ բացարձակ չեն մտահոգում, որովհետև դրանք չեն արտացոլում իրականությունը։ Հավատում եք այդ թվերին։ Ես չեմ կարող դրանց հավատալ, որովհետև ակնհայտ և աղաղակող անհամապատասխանություններ կամ պաշտոնապես հրապարակված արդյունքների և Հայաստանում իրական վիճակի միջև։ Այսինքն նախորդող ընտրությունների մասնակցության վերաբերյալ այնպիսի ֆանտաստիկ թվեր են հրապարակվել, որ ակնհայտ է, որ Հայաստանում պարզապես այդքան ընտրող չի մնացել, և ես փորձում եմ այս խնդիրը բարձրացնել և լուծել, որպեսզի կարողանանք կանխել բոլոր հետագա ընտրություններում այս ավանդույթ դարձած տխմար ընտրակեղծ արարությունը, երբ հնարավոր է Հայաստանից հեռացած ձայնի իրավունք ունեցող քաղաքացիների ձայների հաշվին հավելագրումներ կատարել իմ համոզմամբ հոգուտ իշխող իշխանության ներկայացուցիչի։ Ես փորձում եմ պարզաբանումներ ստանալ իշխանությունից, իշխանությունը համառորեն աշխատում է պարզաբանումներ չտալ, որտեվ նրանք համարում են, որ որևէ մեկը չգիտի, թե Հայաստանից իրական որքան մարդ է հեռացել։ Բայց եթե ֆիզիկապես քվեատուփին կարող է մոտենալ ընտրության օրը 1,200,000 մարդ, ապա երբ արդյունքները գրանցում են 1,600,000-ի մոտակայքում, խոսքը խորհրդարանական ընտրությունների ժամանակ է, և ասում են, որ դա մոտ 65-66%-ն է, ապա դա ֆանտաստիկ թիվ է, և չի կարող համապատասխանել իրականությունը, այսինքն այնտեղ 100,000-ը, որ մարդկանց քվեն էր, պարզապես ինչ-որ չարամիտների կողմից հավելագրվում են հոգուտ, բայց ինչպես է դա կատարվում ֆիզիկապես, օրինակ ինչպես է տեխնոլոգիան, չեմ կարող ասել, որովհետև դա օրինակաբար ճշմարտությունն ու պաշտոնական վիճակագրությունը ոչ մի կերպ չեն կարողանում իրար հանդիպել։ Դրա համար ես խնդրում եմ և պահանջում եմ, որպեսզի իշխանությունները հրապարակեն Հայաստանը որքան քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացի է մնացել, որպեսզի մենք հաստատենք այն վերին շեմը հաճախելիության, որը ֆանտաստիկ չի թվա որևէ մեկի համար։ Բայց դրա համար չէ, որ նրանք պետք է, ասենք, լրացուցիչ ռեսուրսներ ծախսեն, գնան, ընկնեն դռնե դուր, գրանցեն, այսինքն դա ֆիզիկական հաշվարկ պետք է լինի, դի գնաս բնակարաններ, ընտանիքներ, գրանցես, նորից դա մարդահամարի նման մի բան է ստացվել։ Նախ եվ առաջ, իշխանությունները այդ թվաբանությունն արդեն իսկ արել են, և ես
դրան հետևելու հնարավորություն ունեցել եմ, այդ մասին հայտարարությունը արել եմ, ես ուրախ եմ, որ այդ հաշվառումը կատարվում է իշխանության նախաձեռնությամբ, ճիշտ է, դրան զուգահեռ որոշակի ճնշում է գործադրվում իմ համոզմամբ ընտրողների վրա, հոգուտ պարոն Սերժ Սարգսյանի, բայց այնուամենայնիվ ես վստահ եմ այսօր, որ այդ ուղղությամբ աշխատանքներն արդեն իսկ կատարվել են և հիմնականում ավարտվել։ Ուրախալի է, որ իմ դիմումը ուղղված կենտրոնական դրական հանձնաժողովին պարունակում էր այդ խորհուրդը, չգիտեմ, իմ խորհուրդին են դիմել, թե արդեն իրենք այդ ճանապարհը գիտեին, բայց համենայն դեպս բնակելի շենքերից այդ տեղեկատվությունը հավաքագրվել է, ես կարծում եմ նույնը արվել է գյուղապետարանների միջոցով, այնպես որ ցանկության պարագայում իշխանությունը կարող է հրապարակել այդ թիվը։ Հիմա պարոն Մելիքյան, դա ստացվում է, որ դուք արդեն քվեարկությունը չեղած մեղադրում եք գործող, ասենք թե, իշխանություններին։ Ես ոչ մեկին չեմ մեղադրում։ Գեղձիկները նախապատրաստելու մեջ։ Ես ոչ մեկին չեմ մեղադրում, ես ասում եմ, որ Հայաստանում ձևավորվել է ընտրակեղծարարության տխուր ավանդույթ, և ավանդույթը կասեցնելուն ուղված համատեղ ջանքեր են պետք, որպեսզի գալիք ընտրությունների օրինականությունը ճանաչվի, բոլորից անհրաժեշտ է լեգիտիմ իշխանություն։ Այսօր մենք այդպիսի իշխանություն չունենք և կարծում եմ օրը առաջ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այս վիճակը փոխվի։ Պարոն Մելիքյան, ներսի մի հոդված հրապարակվեց, մի տեղեկատվություն, որտեղ դուք ասում եք, որ ձեր մորը ընտրակաշարք են առաջարկել, դա համապատասխան է իրականության։ Ոչ, որտեղ հոդվածագիրը կեղծել է իմ ասածները։ Ահա։ Ես չեմ ասել, որ իմ մորը ընտրակաշարք են առաջարկել, մտել են իր տուն, սկսել են հարցը փորձանել, թե ում են քվեարկելու, ովքեր են ընտրողները, այսինքն անհանգստություն են պատճառել, դա չէ, թե ովքեր են ներել։ Ոչ։ Եվ իմ շտաբի անդամների երկու անդամների տներն են մտել այնտեղ, ընտրակաշարք առաջարկել են 10,000-ի չափով, 10,000 դրամ։ Այս խնդրի շուրջ արդեն իսկ… Իսկ ում օգտին են առաջարկել։ Պարոն Սերժ Սարգսյանի, այդ մասինը հայտարարվել է և դա իրականության համապատասխանում է։ Իսկ ձեր, ասենք, այդ աջակիցները դիմել են դրա համար։ Մեզ դիմել են իրավապահ մարմինները, շտաբի անդամները արդեն բավական ժամանակ են ծախսել պարզաբանումներ տալու համար և հուսով եմ, որ այս խնդիրը կհարթվի և ճշմարտությունը կպարզաբանվի, բայց դա պետք է արվի ոչ ի հաշիվ մեր քարոզարշավի շահերի, որտեղ հիմա մենք դրան ժամանակ ենք տրամադրում առանձին դեպքեր պարզաբանելու համար, մինչդեռ ընտրակեղծիքների խնդիրը զանգվածային է և պետք է համակարգային լուծում ստանա։ Պարոն Մելիքյան, բոլոր տեխնացիները ստեյության հրապարակել են իրենց ծրագրերը և նրանք շատ ակտիվորեն գնում են, հանդիպում են իրենց աջակիցներին, գյուղեր, մարզեր, փորձում են բացատրել երբեմն բարդ թվացող իրենց ծրագրային դրույթները, ավելի մատչելի ձևով փորձում են ներկայացնել իրենց աջակիցներին, պոտենցիալ քվեարկողներին, սակայն ես այսօր փորձեցի գտնել ձեր ծրագիրը, հրատարակված ձեր կայքեջում կամ ձեր Facebook-ի էջում, ինչ չհաջողվեց այդպես էլ, ի՞նչն է պատճառը, ասենք դուք չունեք ծրագիր։ Թերևս լավ չեք փնտրել, որտեղ իրականում ծրագիրս զետեղված է կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնական կայքեջում, իսկ քանի որ իմ Facebook-յան էջում չկա և որևէ այլ տեղ մենք չենք հրապարակել, դա պատճառն այն է, որ քարոզարշավի առաջին իսկ օրը ես հայտարարեցի, որ ես կասեցնում եմ քարոզարշավը իմ նախընտրական ծրագրի քաղաքական, տնտեսական, սոցիալական մասերը քարոզելու ուրեմն առումով, որտեղ համարում եմ, քանի դեռ ընտրակեղծարարությունը ուժի մեջ է և պոտենցիալ սպառնալիքի ընտրությունների օրինականությունը, քանի դեռ իմ նկատած և մատնանշած խոչընդոտը կա, ես չեմ ստի ընտրողներին և չեմ խոստանա պայծառապակա, նախապես իմանալով, որ ընտրելու հնարավորությունից ընտրողը զրկված է, իսկ ես և այլ թեկնածուները ընտրվելու հնարավորությունից ենք զրկված, կարող է ուղղակի գործող իշխանությունը իր տեղով վերահաստատվել, սա իրականությունը, ես չեմ ուզում ստել և խոստումներ տալ այն դեպքում, երբ այդ խոստումները դեռ իրականացնելու ռեալ հնարավորություն չկա ոչ մեկի համար։ Պարոն Մելիքյան, բայց ձեր ընտրազանգվածը պոտենցիալ, այսինքն ինչ մեղք ունի, որ դուք, ասենք, իրեն չեք տալիս այդ ծրագիրը ծանոթանալու ձեր հայեցակարգին, այսպես Արժենիցինի խոսքով ասած, «Աբուստրեից Ռոսիայու» կամ… Շատ հստակ են իմ մոտեցումները,
Եվ եթե որևէ մեկին կարելի է մեղադրել այդ առումով, ապա պետք է մեղադրել այն տխուր ավանդույթը, որը ձևավորվել է, և որը, որ մենք պետք է համատեղ միջտեղից հանենք։ Այդ առումով կարծում եմ, այդ մեղադրանքները կարող եք նաև ուղղել իշխանություններին, որոնք համարժեք չեն արձագանքում մեր առաջարկներին և երկխոսության առաջարկին առաջին հերթին։ Այսինքն, այդ առումով իմ ընտրողները տուժում են թերևս իշխանությունների գործելակերպի արդյունքում։ Եվ այսպեսի մի հարց, սովորաբար տեկնածուները, երբ որ առաջադրում են իրենց, երբ որ գրանցվում են իբրև նախագահական տեկնածուն, նրանց հետևում կանգնած է լինում կուսակցություն կամ ենթակառույց, որևէ կազմակերպություն, ձեր դեպքում մենք նման բան չենք տեսնում, և դուք պաստորեն նաև ընտրագրավ եք պաստորեն դրել 8 միլիոն դրամ, այո, $20,000, որը բավական մեծ գումար է։ Հիմա եթե դուք չստանաք 5% քվեների, ուրեմն դուք կորցնում եք այդ գումարը, միթե դա ձեզ համար այդ գումարը այդքան կարևոր չէ։ Անձամբ ինձ համար։ Այո, անձամբ ձեզ համար։ Անձամբ իմ համար դա մեծ հսկայական գումար է, որ ես անձամբ չեմ էլ ունեցել։ Այդ գումարը հավաքվել է իմ աջակիցների կողմից, և այդ մարդիկ համարում են, որ այդ գումարը կարող է ծախսվել այս նպատակով անկախ հնարավոր արդյունքներից, որտև երկրում փոփոխությունները անհրաժեշտ են և հրամայական են, իսկ այդ ուղղությամբ ջանքեր գործադրելու մենք մասնագիտական պատրաստվածություն և հնարավորություն ունենք ընդ որում։ Երբ խոսքը դնում է կուսակցությունների մասին, մենք տեսանք նախորդ նախագահական ընտրությունների ժամանակ ինչպիսի ահռելի ուժային զանգված հավաքվեց պարոն Տեր Պետրոսյանի շուրջ 18 կուսակցություններ, բազմահազարանոց համակիրներ, և որևէ բան չստացվեց, չկարողացան անել։ Առհասարակ Հայաստանում իշխանությունը դեռևս քարտիկով ինչու՞ չէ։ Դրան կարող ենք ավելի ուշ անդրադառնալ, առհասարակ Հայաստանում իշխանությունը դեռևս օրինական ընտրությունների ճանապարհով չի փոխվել։ Իսկ ինչու հաջողության չհասան, ես կարծում եմ դա շատ կարևոր և լուրջ պատճառներ ունեցող երևույթ է, ես գտնում եմ, որ թերևս և նախընտրական մարտավարություններ որոշչապով սխալ ընտրված, և ես գտնում եմ նաև, որ այդ քաղաքական համախմբումը գնաց հակառակորդին ոչնչացնելու ճանապարհով, նույնն էլ արեց հակառակորդը, այսինքն դա միմյանց բացառելու ուղի էր, ես այն ժամանակ առաջադրվեցի և զգուշացրեցի կողմերին, որ այսպիսի գործելակերպը հանգեցնելու է արյունալի բախումների, և ինքս ամեն ինչ արեցի, որպեսզի դա կանխվի։ Ցավոք սրտի դա ինձ չհաջողվեց, կողմերը մերժեցին նաև իմ միջնորդությունը, բայց գոնե այն, ինչ ես կարող էի անել որպես քաղաքացի և որպես նախագահի թեկնածու, այդ պահին ես փորձեցի անել։ Եթե այսօր դուք այդպես կուսակցությունները ձեզ առաջարկեին իրենց հովանավորությունը կամ իրենց կառույցները, դուք որ կուսակցությանը ավելի մոտ կլինեիք, ձեր հայացքներով ինչ եք կարծում, որ կուսակցությանն եք ավելի մոտ։ Եթե նույնիսկ չանդամակցեիք, որ կուսակցության կհամաձայնեիք, որ ձեզ աջակցեր։ Չկա այն կուսակցությունը, որի հայացքների հետ ես 100%-անոց համընկնում տեսնեի։ Ես տեսնում եմ շատ հստակ դիրքորոշումներ ինչ-ինչ հարցերի վերաբերյալ դաշնակցության մոտ, բայց նույնչապ կան նաև մոտեցումներ, որոնք ինձ համար մերժելի են։ Իսկ ժառանգությունը։ Անկեղծ ասած, ժառանգության մասով ես կուսակցական մարմին ըստ էության չեմ տեսնում։ Ես տեսնում եմ այսօր կես խմբակցություն խորհրդարանական, տեսնում եմ առաջնորդ, որը ըստ էության չի առաջադրվել սեփական կուսակցության կողմից, և դա տարակուսելի է։ Ինչու է տարակուսելի, թե ինչու չի առաջադրվել։ Չեմ կարող ասել, ուրեմն իր կուսակցության ուժերին չի վստահել, կամ էլ համարել է, որ կուսակցության աջակցությամբ առաջադրվելը պակաս արդյունավետ է, քան կուսակցությունից սահմանազատվելով։ Ես չունենալով թիկունքում կուսակցական աջակցություն, ըստ էության կարող եմ սպասել բոլոր կուսակցությունների իմ հայացքները կիսող անդամների աջակցությունը։ Այդվում նաև ՀՀԿ-ից։ Բոլոր անխտիր, որտև մեր մասնագիտական ներուժը բաշխված է բոլոր քաղաքական ուժերի միջև։ Այս ներքաղաքական դիմակայությունը այդ առումով վնաս է տալիս այդ ներուժի արդյունավետ օգտագործմանը։ Ես կարծում եմ, որ ազատ քաղաքական գործիչ լինելով, ես կարող եմ գոնե այս առումով ազատ և բաց գաղափարների մրցակցության դաշտ ստեղծելուն նպաստել,
և տաշկանդված չլինելով որևէ կաղապարով կամ կուսակցական դոգմայով, գուցե ավելի առարկայական բանավեճի հնարավորություն ստեղծում։ Պարոն Մելիքյան, դուք նաև վերլուծաբան եք, և ես լսել եմ ձեր, ասենք, վերլուծությունները, ծանոթ եմ, և հիմա տեսակ ինձ մոտ գայթակղություն կա, նախագահի թեկնածուին հարցեր ուղղելուց բացի, հարցեր ուղղեմ նաև վերլուծաբան Մելիքյանին։ Ինչպես եք գնահատում ընդհանրապես այս քարոզարշավը, իբրև վերլուծաբան, ոչ իբրև թեկնածու, առաջընթաց տեսնում եք այս քարոզարշավը։ Որպես վերլուծաբան, իդեպ այդ հարցը ինձ տվեցին նաև այսօր հանդիպում ունեի Եվրամիության դեսպանների առաքելության հետ, նույն հարցը ինձ տվեցին նաև իրենք, ես որոշակի փոփոխություն եմ տեսնում, այս քարոզարշավը և այս ընտրությունները նախորդներից տարբերվում են նրանով, որ չկա կոշտ փողոցային դիմակայություն։ Միանշանակ դա դրական է իհարկե, որտեղ ժողովրդի զանգվածը մեծ հաշվով դուրս է քաղաքական ուժերի գաղափարախոսական դիմակայությանը ֆիզիկապես աջակցելու անհրաժեշտության շրջանակից։ Բայց միևնույն ժամանակ ակնհայտ է, որ քաղաքական բանավեճ, որպես այդպիսին քաղաքական ուժերի միջև, նույնպես չկա, սա միանշանակ բացասական է։ Բայց ինչպես լինի, երբ ես հրավիրում եմ թեկնածուին, նրանք չհրաժարվում են իրար կողք նստելու։ Ավելի շատ ոչ թե ժողովրդին պետք է ընտրազանգվածին մեղադրել, այլ թեկնածուներին, որոնք չեն ուզում բանավիճել ամենակարևոր հարցերի շուրջ։ Եթե օրինակ պարոն Սերժ Սարգսյանը բանավիճի Արամ Հարությունյանի հետ։ Դե տեսնում եք, դուք էլի պայման եք դնում։ Ես պայման չեմ դնում, ես ասում եմ այս հարցում կա խտրականություն։ Եթե թեկնածուներից մեկը, թեև նա նախագահ է, բայց միևնույն է թեկնածու է, նրան դա չի վերաբերում, նույնչափ դա չի կարող վերաբերել մնացյալ թեկնածուների։ Իսկ ինչ եք պատրաստվում բանավիճել էպոսագետի հետ, էպոսի շուրջ։ Էպոսի խնդիրներ քննարկենք, էական չէ։ Ի վերջո, օրենքի շրջանակներում նա առաջադրվել է, և ես կարծում խոսելու բան գուցե գտնվի, բայց նույնչափ կարող է խոսելու թեմա ունենալ պարոն Սերժ Սարգսյանը պարոն Հարությունյանի հետ, և ոչ մի նվաստացուցիչ բան չկա այստեղ, դրանցից ոչ մեկի համար։ Այսպեսի մի հարց, այդ Սարժենիցինի հայտնի հոդվածը կակ «Աբուստրոյից Ռասիայում», ես վստահ եմ, որ դուք շատ լավ գիտեք, ծանոթ եք այդ հոդվածը, դուք ինքներդ ունեք այդպեսի ծրագիր, ինչպես շենացնել, վերակառուցել, կառուցել Հայաստանը, դուք ասում եք, որ կայում դերված է ձեր ծրագիրը, երկու պարբերությամբ կարող եք ասել, ինչն է պակասում այսօր, որոնք են այն տարերը, որ… մեկ պարբերությամբ, թե ինչն է պետք փոխել։ Պետք է փոխել Հայաստանի պետական կառավարման կոռուպցիոն համակարգը, այսինքն Հայաստանում կոռուպցիան համակարգային երևույթ է, և այդ համակարգային երևույթը պետք է վերացնել։ Ես պատրաստ եմ, և այդ մասնագիտական որակները ունեն նաև իմ թիմի անդամները, 5 տարվա ընթացքում այսօրվա համարյա 95-97% կոռուպցիան նվազեցնել, հասցնել 3-5%-ի, և դա իրատեսական է։ Եվ սինեն այն հայտարարությունները, թե մեր ժողովուրդը իր աշխարհայացքով է հակված կոռուպցիոն գործընթացներին մասնակցելուն, և այլն, և այլն, դա այդպես չէ, դա սուտ է։ Վարքագիծը թելադրում է իշխող վերնախավը, և եթե իշխող վերնախավը սա է, որպես իր աշխարհայացքային հայեցակետ ընտրել, ապա ուրեմն պետք է այդ հայեցակետը փոխվի, և ես գիտեմ ինչպես դա անել։ Սա թիվ մեկ խնդիրն է, որի լուծման արդյունքում մենք կարողջացնենք մեր հանրային կյանքը։ Դուք գիտեք, մենք էլ ենք ուզում մանանք, եթե կարել է… Ծրագրում կա դրա հետ կապված ամենաեական ձեր կարծիքով բարեփոխումը որը կլիներ, որ թույլ կտար կոռուպցիան գոնե նվազեցնել, ինչ եք կարծում։ Առաջին քայլը, որ պետք է անի նախագահը, դա պետք է հայտարարի, որ իր համոզմունքն է և իր նպատակն է համակարգային կոռուպցիային վերջ տալը, և այդ ուղղությամբ հետևական քայլեր ձեռնարկել։ Իսկ դրա համար անհրաժեշտ են որոշ ընդվորում ոչ շատ դժվար միջոցներ, նախև առաջ պետք է պայմաններ ստեղծեն, որպեսզի պետական ծառայության մեջ գտնվող անձինք ստիպված չլինեն գողությամբ զբաղվել, ստիպված չլինեն կաշառք շորթել, դա մի կողմից, այսինքն նրանց նյութական ապահովվածությունը պետք է հոգապետությունը, ոչ թե մղի գողության։ Մյուս կողմից այդ անձանց նկատմամբ, որոնք մշտական կոռուպցիոն ռիսկերի շրջանում, պետք է սահմանվի պատշաճ հսկողություն։ Սա կառավարման համակարգի ներսում, բայց պետք է նաև որոշակի աշխատանք կատարել հանրության հետ, որովհետև հանրությունը այս երևույթի հանդեպ հանդուրժող վերաբերմունք ունի։ Եվ սա է հաճախ պատճառ դառնում, որպեսզի նույն գող չինովնիկը հանրությանը մեղադրի, ասի՝ դուք մի տվեք, մենք չենք վերցնի։ Իսկ այսպեսի մի հարց, դուք
էլի կրկին որպես Արման Մելիքյան վերուցաբան, եթե կարելի է իհարկե, դուք հավանաբար ծանոթ եք գոնե եթե ոչ խորությամբ, ապա ընդհանուր գծերով ծանոթ կլինեք նախագահի տեկնացուների ծրագրերին։ Ձեր կարծիքով այդ ծրագրերից ո՞րն է, որ կարող է ինչ-որ չափով հենք դառնալ, հիմք հանդիսանալ կամ գոնե մաս կազմել ապագա Հայաստանի տնտեսական, ասենք, վերակառուցման ծրագրերին։ Եթե անկեղծ ասեմ, այս պահի դրությամբ ոչ մեկը, եւ բացատրեմ թե ինչու։ Բանն այն է, որ այդ տեխնատուներից եւ որևէ մեկը այսօր իրական պատկերացում չունի, թե Հայաստանի տնտեսությունը ինչ ծավալունի իրական Բագրատյանը անգամն է, անգամ պարոն Սերժ Սարգսյանը, որտեղ Հայաստանի տնտեսության մեծ մասը ստվերում է, որտեղ Հայաստանում հաստատված մենաշնորները թույլ չեն տալիս հասկանալու, թե մեր իրական տնտեսական պոտենցիալն ինչպիսին է, որտեղ մեր կադրային ռեսուրսը չի օգտագործվում հավուր պատշաճի, որտեղ ըստ էության որևէ մեկին այսօրվա կառավարման համակարգում չի դարձրում աշխատողի աշխատանքային որակները մեծ հաշվով, բայց շատ ավելի մեծ դեր են կատարում նրա անձնական կապերը կամ նյութական ապահովվածությունը։ Սրանք բոլորը խնդիրներ են, որոնք մինչև մենք չկարողանանք բացել և որոշակի առումով մեր պոտենցիալի գույքագրումը մինչև չանենք, խոստումներ տալն անիմաստ է։ Այսինքն բոլոր խոստումները, որ այսօր են տրվում, դրանք մեծ հաշվով պոպուլիստական են կամ հիմնված են ոչ ստվերային սեկտորի գնահատման վրա։ Բոլոր դեպքերում դրանք թերի են և ենթակա են վերահաշվարկի։ Պարոն Մելիքյան, դուք 99 թվականից 2001-ը եղել եք Արմենիկում փակ բաժնետիրական ընկերության գործադիր տնօրեն, ինչ է կարել այնտեղ։ Ես եղել եմ այդ տնօրենը միաժամանակ ունենալով Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպանի կարգավիճակ։ Համատեղել եք։ Ես ոչ, դա կարող ենք համարել իմ հատուկ հանձնարարությունը։ Արմենիկումը։ Այո, սպեցիֆիկ պայմաններ էին այն պահին, երբ իմ ներկայությունը հենց կոնկրետ այդ ձեռնարկությունում անհրաժեշտ էր։ Իմ ներկայությունը գաղտնիությունը, հա, հետազոտությունների գաղտնիությամբ ես չեմ խորանա դրա մեջ հիմա, բայց սպեցիֆիկ պայմաններ էին, ես պետք է այդ երկու տարին անցկացնեի հենց այդ հիմնարկությունում, հենց այդ կարգավիճակով, երբ որ դրա անհրաժեշտությունը վերացավ, ես այնտեղ իմ աշխատանքը դադարեցի։ Ինչու վերացավ, ինչ եղավ։ Որտեվ այն խնդիրները, որ պետք է լուծում ստանայի, ստացան։ Իսկ հիմա ինչ կա, ինչ այս Արմենիկումից որևէ նորություն կա, ինչ կարող եք ասել։ Արմենիկում կլինիկական կենտրոնը աշխատում է ամենօրյա ռեժիմով, ընդհանուր ինֆեկցիոն հիվանդանոցի կարգավիճակ ունի նաև, այսինքն բուժում է բոլոր ինֆեկցիոն հիվանդությունները, բուժում է անցկացնում նաև Արմենիկումով։ Եվ նաև պետ պատվեր է կատարում։ Պետ պատվեր կանոնի։ Պետ պատվեր կա հենց ձիահավ հիվանդների համար։ Եվ Հայաստանի այս կլինիկական կենտրոնը տարածաշրջանում միակն է, որ ունի անհրաժեշտ սարքավորումները և բարձր պատրաստվածություն ունեցող ավակ և միջին բժշկական անձնակազմ, ով ունակ է աշխատել հենց կոնկրետ այս վարակի հետ։ Եվ սա ես կարծում եմ Հայաստանի համար մեծագույն ձեռքբերումն է։ Պարոն Մելիքյան, հիմա դառնանք արտաքին քաղաքականությանը, քանի որ դուք այստեղ մասնագետ եք, ինքներդ ունեցել եք բարձր դիվանագիտական պաշտոններ, ինչ կփոխեիք դուք իբրև նախագահ Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ, ի՞նչն է ճիշտ և ի՞նչն է սխալ։ Եթե խոսենք սխալների մասին, դա մեզ շատ հեռու կտանի։ Եվ սխալները կամ ոչ ճիշտ գուցե որոշումները կուտակվել են տարիների ընթացքում։ Ես դա հատկապես ասում եմ Արցախյան հիմնախնդրի կարգավորման գործընթացի համատեքստում, որտեղ կան բացթողումներ, որ արվել են դեռ ամենասկզբում ինքնականների սկզբներին, և այդ սխալների կամ բացթողումների արդյունքները մենք չակերտավոր ճաշակում ենք այժմ։ Առաջին հերթին դա այն է, որ ժամանակին դավաճանվեց Ադրբեջանի հայ փախստականների շահերի պաշտպանությունը, և 100 հազար մարդկանց իրավունքներն ու շահերը անտեսվեցին հայաստանյան իշխանությունների կողմից։ Այդ խնդիրը չդարձավ բանակցային օրակարգի նույն չափ կարևոր մաս, որ չափ կարևոր մաս դարձվեց
ադրբեջանցի ներքին տեղաշարժվածների խնդիրը եւ այդ տեսանկյունից հնարավոր եղավ խեղել ողջ բանակցային Դուք այդ հարցերով զբաղվում եք, չէ՞ հիմա։ Ես այդ հարցերով զբաղվում եմ եւ հիմա եւ պաշտոնավարման շրջանում եւ ես զգում եմ, որ այս մտությունները իհարկե լուրջ դիմակայության են հանդիպում, որտեղ կան ստորջերա խութեր, որոնք խանգարում են, որպեսզի այս խնդիրները պարզորոշ ներկայացվեն Հայաստանի իշխանությունների կողմից։ Եվ հենց այս գիտակցումն էր, որ ստիպեցի ինձ հրաժարական տալ իմ վերջին պաշտոնից։ Ես զբաղվել այս խնդրի լուսմամբ արդեն որպես ազատ քաղաքական գործիչ։ Եթե կարելի է մանրամասնեք այդ ձեր հրաժարականի պատճառների մասին մի քիչ ավելի։ Խնդիրն այն է, որ հասկանալի էր, որ հայպաստականի… Դուք նկատի ունեք 2007 թվականի ձեր հրաժարականի… Ես դրանց հետո որևէ պաշտոն չեմ ստանձնել և հասարակական կոնֆլիկտ եղավ։ Բացարձակ ոչ մի կոնֆլիկտ։ Ես շատ լավ հասկանում եմ եւ Արցախի իշխանությունների կան տվեցիք Լեռնային Ղարաբաղի նախագահի խորհրդականի պաշտոնից, որտեղ նա չէր լսում ձեզ։ Խնդիրն այն չէ, որ չէր լսում, կա շատ որոշակի քաղաքական ուղեկից, որը որ ինձ համար հասկանալի էր եւ շատ բաների համար խոսելն էլ ավելորդ էր։ Կան կոնկրետ գործողություններ կամ դրանց բացակայություն, եւ եթե ասենք փաստականների խնդիրը բարձրացվում է, բայց աջակցություն չի տրվում դրան պաշտոնական քաղաքականության մակարդակում, հետեւաբար խոչընդոտ կա այս հարցը առաջ տանելու համար։ Ես հասկանում եմ այդ խոչընդոտները, ես հասկանում եմ իշխանությունների դժվարությունները, բայց ես չեմ կարող համաձայնել նրա հետ, որ այդ հարցը պետք է անտեսվի, ուստի ես փաստացի դարձա անկախ քաղաքական գործիչ եւ դարձա նաեւ փաստականները եւ միջազգային իրավունքը քաղաքացիական հասարակության ցանցի քաղաքական հարցերով խորհրդատուն։ Ցանցը համախմբում է մոտ 1 տասնյակ ադրբեջանահայերի հիմնախնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպություններ եւ այս տարիների ընթացքում այս ցանցի աշխատանքների շնորհիվ հնարավոր եղավ կապ հաստատել արդեն մոտ 35,000 փախստականների, նրանց ընտանիքների հետ ամբողջ աշխարհով, որովհետև 400,000 մարդ միայն գաղթել էր Հայաստանի Արցախ, բայց ավելի քան 100,000-ը Միացյալ Նահանգներում հեռացել են տարբեր ուղություններ, ուղղաթիվ նույնիսկ ավելի մեծ հաջողություններ են այնտեղ հասել։ Այո, այո, եւ օրինակ այն պաշտոնյաները, որոնք 90-ականների սկզբներին էին, ինչ որ առումով դրան այս խնդրին առնչվել, ասում են մեծ ուրախությամբ, որ մենք ամեն ինչ արեցինք, որ նրանք հեռանան Հայաստանից եւ լավ ճակատագիր ունենան այլ երկրներում, ինչ վատ է, որ Միացյալ Նահանգներում։ Անձնապես իրենց համար գուցե լավ է, բայց ça վկայում է պետության կողմից համակարգված եւ խելամիտ քաղաքականության բացակայության մասին։ Այսօր հայ փախստականները Հայաստանում մատնված են ամենասարսափելի կենցաղային պայմաններին։ 22 տարի շարունակ նրանց մեծ մասը այդպես էլ չկարողացավ կտուր գտնել գլխավերևում, նրանց մի զգալի մասը հեռացավ բախտ փնտրելու Հայաստանից դուրս արտերկրում, իսկ նրանք, ովքեր որ մնացել են այստեղ, անհույս մահանում են իրենց խցերում ու հանրակացարաններում։ Իսկ եթե ասենք հիմա հաղթող տեխնացում ձեզ առաջարկի կառավարությունում հենց կատարել այդ փախստականների հարցերով, հիմա տեսեք, այստեղ նուրբ խնդիրը, նախ փախստականների խնդիրը առանձին վերցված, այսինքն փախստականների կենցաղով զբաղվելու խնդիր ես չեմ կարող դնել եւ լուծել, դա մասնագիտորեն իմ հետ առնչություն չունի, այսինքն դրանով պետք է զբաղվեն այն մարդիկ, ովքեր կոնկրետ այդ հարցերով են զբաղվում, սոցիալական ծառայողները։ Հիմա հաղթող տեխնոլոգիայի մասին կարող ենք խոսել օրինական ընտրությունների բարակայում, բայց բոլոր դեպքերում լինեն ընտրությունները օրինական թե ոչ, Հայաստանում իշխանություն լինելու է եւ այդ դեֆակտո իշխանության հետ պետք է գործ ունենալ։ Անկախ նրանից, որքանով են իմ հայացքները համընկնում գործող իշխանությունների հայացքների եւ մտեցումների հետ, անշուշտ կան կետեր, որտեղ մենք կարող ենք աջակցել դրական նախաձեռնություններին։ Իսկան դա համագործակցությունից հրաժարում չէ, բայց իրերը պետք է կոչվեն իրենց անուններով, որպեսզի ամեն ինչ շիտակ լինի։ Ես չեմ ուզում որևէ մեկին խափել, մենք ապրում ենք շատ ռեալ կյանքով, որը ուզում ենք փոխել, դա միանգամից չի աջողվում, բայց այդ ձգտումը պետք է պարզորոշ լինի եւ պարզորոշ լինեն նաեւ հեռանկարները, ուստի ցանկացած իշխանության հետ կարելի է երկխոսել եւ կարելի է արդյունքներ գրանցել։ Այլ խնդիրը թե որքանով մեր հայացքները կհամընկնեն եւ կհամընկնեն նպատակները։
Միայստրի վերջին հարց, քննադատություն կա, որ տեկնացուները այնքան էլ, այսպես որոշ տեկնացուները իրական չեն, և այդպեսի կարծեք կա, որ նաև դաշտը մրցակցային չէ, դուք ինչ կարծիք եք? Ես կարող եմ ասել հետևյալը, նախ ես այս թեմային պատրաստվում հենց առաջիկայում անդրադառնալ, երկրորդը, գիտեք ինձ հաճախ են այս երկընտրանքի առջև կանգնեցնում թեկնածու նախագահ կամ վերլուծաբան, ես չեմ կարծում, որ վերլուծաբան լինելը հակասում է նախագահի գործառույթներին, այսինքն կարծում նախագահը ևս պետք է մտածող մարդ լինի, հասկանա, թե շուրջը ինչ է կատարում, թեև կարծես մեզ մոտ քիչ այլ պատկերացումներ ունեն նախագահի մասին որպես թագավորի, դա այդպես չէ, այսինքն մեկը մյուսին հակասող բաներ չեն ընդհակառակը, վերլուծող վերլուծական ունակությունները թերևս կօգնեն նախագահին ավելի ճիշտ կողմնորոշում ունենալ այս կամ այն հարցերը լուծելիս։ Եվ ներեգություն, ձեր հարցը հիմա կկրկնեք։ Ես ուզում եմ ասել, որ այսպեսի դիտողություն կա, որ որոշ տեկնացուները իրական չեն, և դաշտը ասում են այնքան էլ մրցակցային չէ։ Ուրեմն, իրական տեկնացու են բոլորը, որտեվ իրապես առաջադրվել են, այդ առումով իրական են, այլ խնդիրը, որ գուցե նրանց մտա հորիզոնն է տարբեր, իրական քաղաքական պատկերացումներն են ոչ բավարար կամ միակողմանի, այդ առումով խնդիրն այլ է, իվերջո ունենք կուսակցություններ, որոնք հրաժարվեցին մտնել ընդրա պայքարի մեջ, որոնք կարծես մեծ պոտենցիալ ունեին, բայց նրանք ևս գաղափարների դաշտում մրցունակ չգտնվեցին, և այսօր չկա քաղաքական բանավեճ, կա բանավեճ անձերի լավ կանված լինելու շուրջ, կա բանավեճ տեղացի, ոչ տեղացի լինելու շուրջ, այս կամ այն իշխանական գործչի, բայց սրանք քաղաքականության հետ իրականում կապ չունեցող երևույթներ են, և դրանք հենց ցույց են տալիս, որ մեր քաղաքական դաշտը ինտելեկտուալ առումով կարծես համայացած է, և այդ վիճակը պետք է փոխվի, չկան նաև նոր ավելի երիտասարդ քաղաքական գործիչներ, որոնք իրական բան ունենան առաջարկելու հանրության։ Բայց եթե լինեին այն տեկնացուները, որոնք այսօր չեն մասնակցում հայտնի այսպես քաղաքական ուժերի առաջնորդները, կարծում եք ավելի մրցակցային և ինտելեկտուալ կլինեն։ Ես ես կարող եմ իմ տեսակետը ասել, ես կարծում եմ, որ նրանց հրաժարումը օրինաչափ էր և հաշվարկված էր, այսինքն ես վստահ եմ, որ և Գագիկ Ծառուկյանը ճիշտ վարվել չառաջադրվելով և որևէ մեկին չսատարելով, ես վստահ եմ, որ ճիշտ է վարվել դաշնակցությունը։ Բայց եթե նա մասնակցեր մյուսները ավելի ինտելեկտուալ կլիներ, կարծում եք դաշտը ավելի։ Ես չեմ կարծում, բայց ամեն դեպքում նրանց մասնակցությունը ցույց տվեց, որ չկան այն գաղափարները, որոնց միջոցով անգամ այդ հզոր կոչեցյալ քաղաքական ուժերը կարող են մտնել մրցասպարեց և փորձել պայքարել քաղաքացու նախասիրության համար, ձայնի համար։ Ես վստահ եմ, որ դաշնակցությունը և ԲՀԿ-ն մեկ պատճառով են հրաժարվել ընտրություններից, հակա մեկ այլ պատճառով, այսինքն դա նույնականություն չկա այս պատճառների մեջ, այդ մասին ես ուղղակի ավելի ուշ կանդրադառնամ, որտեվ դա մանրամասն քննարկման խնդիր է։ Շատ շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալ մասնակցելու համար այս հաղորդաշարին։ Ստեղծություն, մենք շարունակում ենք Ազատություն TV-ի այս ընտրությունների 2013 հաղորդաշարը, վաղը մենք չենք ունենա հաղորդում, հաջորդ հաղորդումը հավանաբար կլինի 3-7 օրը, որտեղ մենք կհրավիրենք ՀԱԿ-ի ներկայացուցիչներից մեկին և կզրուցենք ՀԱԿ-ի կուսակցություն դառնալու ծրագրերի մասին։ Ստեղծություն։